Ապրիլի 4-ին Ներքին գործերի նախարարության ֆրկարար ծառայությունում ֆրկարար ծառայության տնօրեն Ներքին գործերի նախարարի տեղակալ Կամոցուցուլյանի ղեկավարությամբ տեղի ունեցել աշխատանքային խորթակցություն։ Խորթակցությանը մասնակցում էին ֆրկարար ծառայության տնօրենի տեղակալները, կառուցվածքային եւ տարածքային ստորաբաժանումների ղեկավարները, Երևան քաղաքի ֆրկարարական վարչության հրշեջ ֆրկարարական ճոկատների հրամանատարները։ Խորթակցության ընթացքում Ներքին գործերի նախարարության ֆրկարար ծառայության տնօրենին ներկ Եվրոպաս արտակարգ իրավիճակներում բնակչության պաշտպանության խնդիրների իրականացման, Ղազախստանական պաշտպանության համակարգի կատարելագործման եւ արձագանքման արդյունավետ կազմակերպման ուղություններով կատարված աշխատանքները։ Հաշվետու ժամանակահատվածում Հանրապետությունում գրանցվել է 2935 արտակարգ դեպք՝ 1214-ը հրդեհի, 924-ը ճանապարհատրանսպորտային պատահարի, 491-ը թունավորման, 27-ը փլուզման, 11 բալթյունի, 2026 կենցաղային եւ այլ դեպքեր։ Հրդեհների մեծ մասը գրանցվել է բուսացածք տարածք ինչի հետևանքով ayrvelé մոտ 639.6 հեկտար տարածք։ Կատարված եւ ընդհանրիկ աշխատանքների վերաբերյալ ստորաբաժանումների ղեկավարների զեկույցները լսելուց հետո ծառայության տնորենը տվեց հստակ քարքադրություններ եւ հանձնարարականներ, մատնանշելով տարբեր ստորաբաժանումերում գործունեության ընթացքումի հատ եկած խնդիրները։ Գամո Ցուցուլյանը հանձնարարեց ռեսոշաշրջության ակտիվացմանբ եւ գառնանային յուղատնտեսական աշխատանքերով պայմանավորված վերահսկողությունն ու շեղացնել բուսածածք եւ խոտածածք տարածքերում հrdեհների առաջացումը կանխարգելելու ն ություններ անցկացնել սողանկავ տան գոտիներում քարաթապման վտանգավոր հատվածներում անհրաժեշտության դեպքում ակտիվ մասնակցություն ցուցաբերել հարկադիր քարաթապման աշխատանքներին ապապելով երամսյակի ընթացքում կատարված աշխատանքները ֆրկար ծառայության տնորենը շնորհակալություն հայտնет շարքային անձնակազմին բարе խիճ ծառայության եւ պատրաստակամության համար նշելով որ առանձնակի բարձության դեպքերի պատշաճ արձագանքման եւ լավագույնս կատարած աշխատանքի համար խրախուսվել են մի շարք ֆրկարական ծառայողներ հաշվետու ժամանակահատվածում կատարած արդյունավետ աշխատանքի եւ կ արարական վարչության ճտորաբաժանումների հոգեբանական աջակցության բաժնի եւ բժշկական ապահովման վարչության ղորտունեությունը խորտակցոն ավարտին բรกար ծառայության տնորենն ամփոփեց արդյունքները դրական գնահատելով կատարված աշխատանքները տվեց մի շարք անձնարարականներ աշխատանքներն առավել արդյունավետ իրականացնելու նպատակով